տնօրեն Էդգար Վարդանյան։ Մեր կազմակերպությունը հիմնադրվել է 2020 թվականին։ 2020 թվականից սկսած գործունեություն ենք ծավալում Հայաստանի ողջ տարածքում, իրականացնելով ջրագծերի կառուցում, բնակելի հասարակական կառույցների շինարարություններ, ճանապարհների ասֆալտապատում և շինարարության հետ կապված այլ գործունեություն։ Մենք սկսելով փոքրաթիվ թիմով, արդեն չզբաղվում ենք ինքնագովազդով, բայց հասել ենք լուրջ հաջողությունների, արդեն իրականացնում ենք փորձ ունեցող մասնագետների մեր ոլորտում, ինչպես նաև ունենք երիտասարդ մասնագետներ, որոնք փորձում են նորարարություն մտցնել մեր շինարարության ոլորտում։ Մեր թիմը աշխատում է մեծ պատասխանատվությամբ, մեծ լրջությամբ է, ոնց որ ասած, իր աշխատանքները սկսում կազմակերպում և փորձում ենք ավարտին հասցնելուց տալ որակյալ աշխատանք, տալ այսպես ասած որակյալ արտադրանք։ Այսքանը մեր կազմակերպության մասին։ Այ Գառնի համայնքը մի փոքր ասեք, հաշվի առնելով 24 թվականին է ծրագիրը սկսվել, փոքր ներկայացրեք, խնդրեմ։ Գառնի համայնքում 24 թվականին սկսել ենք ասֆալտապատման և ջրագծերի կառուցման աշխատանքներ, որը դեռևս ընթացքի մեջ է, քանի որ ինքը 2 տարվա ժամկետով էր։ Ծրագիրը իրականացրել ենք անցյալ տարի, արդեն իրականացրել ենք ծրագրի շուրջ 60%-ը, 40%-ը իրականացնելու ենք այս տարի։ Բայց մեր դեպքում մենք փորձում ենք թեկուզ գինը, էժան գին շահելով, բայց իրականացնել որակյալ աշխատանք, որը կփաստեն նաև և համայնքի բնակիչները, և համայնքի ղեկավարը, և ինչու չէ նաև մարզպետարանի աշխատակիցները։ Այո, կարելի է այսպես մի փոքր ամփոփելով ասել, որ հաճախ այսպես ցածր գին մրցույթով շահողը կարող է լավ, այսպես ասած, վիճակագրական բնույթի որակական աշխատանք տալ։ Հաշվի առնելով, որ 2020 թվականը ծանր տարի էր, այսպես ասած, բայց ստեղծել է կազմակերպությունը, դրանից հետո ինչ ծրագրեր եք իրականացրել, պետական, սուբվենցիոն կամ մասնավոր ծրագրերով աշխատում եք։ Հիմնականում աշխատում ենք պետական և սուբվենցիոն ծրագրերով։ Խոշոր մեր իրականացրած խոշոր ծրագրերից էր Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի հետ առաջնային սկսված ծրագիրը, դա ներքին Գետաշենի, ներքին ջրագծերի, ներքին Գեղարքունիքի մարզի ներքին Գետաշեն համայնքում Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրակությամբ իրականացնել ենք 40 կիլոմետր ջրագծի, խմելու ջրագծի ներքին ցանցի կառուցում, որը այս տարի 24 թվի դեկտեմբերին արդեն ավարտել ենք և ժողովուրդը ունեն ջուր արդեն, շուրջ 1000 ընտանիքի ջրամատակարարում ենք իրականացնում։ Ապահովել ենք ջրամատակարարում ներքին ցանցը։ Խոշորամասշտաբ ծրագրերից է նաև մենք իրականացրել ենք շուրջ 4 կիլոմետր ջրագիծ ենք կառուցել Գողթ համայնքի համար, որից հետո արդեն մյուս ծրագիրը շարունակական, գալիս ենք արդեն Գառնի համայնք, խոշորացված համայնքով նաև Գեղադիր համայնքում ենք իրականացնելու ասֆալտապատման ծրագրեր։ Այս բոլորը ինչը որ թվարկեցի, սրանք բոլորը սուբվենցիոն ծրագրեր են, որը իրականացնում ենք Գառնի համայնքի պատվիրատվությամբ և բնականաբար պետության մասնաբաժնով։ Ունեք նշանաբան։ Միակ նշանաբանը հայրենանվեր աշխատանքն է մեր երկրում։ Մեր նշանաբանը հետ է, մենք այդ նշանաբանով նաև մրցանակաբաշխության ենք մասնակցել։ Շատ բարի, շնորհակալություն։